Կարող է օրենքները ու ամեն ինչ գրած լինի, բայց տնտեսական քաղաքականությունը, բյուջետային միջոցների բաշխվածությունը, սուբսիդավորման քաղաքականությամբ այնուամենայնիվ կառավարությունը փորձի որոշակի խտրականություններ դնել։ Ասում եմ ձեզ միանշանակ, չի եղել իմ կառավարման տարիների ժամանակ որևէ խտրականություն բյուջետային միջոցների սուբսիդավորման, սուբվենցիաների բաշխման գործում։ Միշտ նայել եմ նույնպես, նույնանման, որպես Հայաստանի Հանրապետության նվիրված քաղաքացիներ։ Եւ չեն կարող երբեք մոռանալ ձեր մասնակցությունը նաեւ պատերազմներին։ Ուղղակի չի եղել երբեք, որ լսենք, որ եզդիներից որևէ մեկը բանակում սենց ուրիշ ձև իրեն պահեց կամ պատերազմի ժամանակ։ Իսկապես խիզախություն ունեք, խիզախ եք, համարձակ եք եւ դե ինքը այն ժամանակ ասին 12,000 բան կար, ձեզերծիր կար, եթե չեմ սխալվում, կինն էր ասում։ Ուրեմն դրա համար մեծ շնորհակալություն ձեզ, մեծ շնորհակալություն։ Եվ պետությունը պետք է ամեն ինչ, որ դուք իսկապես ընկալեք Հայաստանը որպես ձեզ միակ եւ անբաժանելի եւ ամենից լավ եւ հարազատ հայրենիքը։ Սա մեր պարտականությունը պետք է լինի եւ դա անելու ենք։ Հիմա մի քիչ ավելի սենց լոկալ հարցերի վերաբերյալ ինձ ասացին, որ նաև բավական խնդիրներ կա անասնապահության հետ կապված։ Դուք պիտի ինձ հուշեք, արդյոք կան հիմա սուբսիդավորման ծրագրեր, թե չկան, այն ժամանակ մենք անում էինք նման կարգի ծրագրեր խրախուսելու համար։ Եվ եւս ինձ ասացին, որ այս համայնքում կա դպրոցների, դպրոց մեծ խոշորացված համայնքում կա դպրոցների փակման նաև խնդիր։ Փակման մասին է խոսքը։ Ուրեմն այստեղ հայտարարում եմ, այդ պրոցեսը կաղնացնելու ենք։ Մեր դաշինքի մոտեցումը հետևյալն է։ Նույնիսկ եթե գյուղում կա 5 երեխա, այդ գյուղը պետք է ունենա դպրոց։ Հենց դպրոցը գյուղից հանեցիր, ուրեմն դու ասում ես, որ այս գյուղը մեզ համար կարևոր չի, այս գյուղը ժամանակի մեջ, սենց մենք դատապարտում ենք այս գյուղը վերանալուն։ Ուրիշ ուղղակի բառ այստեղ դժվար է օգտագործել։ Ուրեմն մոտեցումը սա է լինելու եւ իհարկե հույս ունենք եւ փորձում ենք համոզել եւ դիմում ենք ձեզ եւ խնդրում ենք ձեզ, որ ձեր ձայները տաք հունիսի 7-ին Հայաստան դաշինքին։ Ընդունում եք սա։ Ուրեմն, մենք, ես չգիտեմ, ձեր մոտ ոնց ա ընդունված, այդ կարգախոսները հնչեցնում ենք։ Լավ, ուրեմն, ժողովուրդ ջան, միասին, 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 ուրեմն, հունիսի 7 համար 17, հունիսի 7 համար։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հիմա մի քիչ ուղղակի, եթե կան հարցեր, ավելի անմիջական շփման որոշ ժամանակ տրամադրենք, մի հատ հասկանանք նաև ավելի լավ ձեր տրամադրությունները։ Սիրելի հայաստանցիներ, սիրելի ալագյացիներ, կողքի գյուղերից, մենք մի փրկիչ ունենք։ Մի փրկիչը մեր Աստվածն է, մենք էլ մեր պարոն Քոչարյանն է։ Ես էլ պատերազմում եմ եղել, ես էլ եմ տղա կորցրել։ Մարդ կա, հիմա էլի կողքի գյուղից էլի մարդիկ կան, որ երկու տղա են կորցրել, մեկը զոհվել է, բերել են, մինչև հիմա մեկի դիակը չկա։ Նիկոլ Փաշինյանի վախտը, որ ասեց կփրկենք, մենք գնացինք, օգնեցինք, ամեն ինչ էլ արինք, իրա կողքայինք, բայց մենք տեսանք, չէ, ախպեր ջան։ Իրեք մի տարվա մեջ, մի տարվա մեջ, երկու տարվա մեջ, երեք տարվա մեջ իրեք կռիվ այլ է։ Մենք պետք է հասկանանք, այս Հայաստանը մերն է, թուրքերինը չի։ Ձեր ցավը տանեմ, էլի մտածեք, հետո 15 թիվը կգա, 12 թիվը կգա։ Մարդիկ կան, մեր հետ են, բայց վախենում են գան ստեղ մտնեն, ստեղ մեր կողքը կայնեն։ Հայ ազգը, եզդի ազգը, թող հիշեն, որ 14 թվից ոնց է փախել եկել են, աստեղը գրավել են, հիմա ումը կտան։ Մենք մեր ձեռը տալիս ենք պարոն Քոչարյանին։ Ես միշտ իրանց կողքն եմ ելել, պարոն Քոչարյան, հեսա ձեզի մի հատ նկար եմ ցույց տալի։ Ձեր հետ միշտ իմ մայրն ա ելել։ Ես հետ այդ նկարը ցույց կտամ, ձեր ցավը տանեմ։ Ու մի հատ անակնկալ ունենք, էդ էլ մի հեսա մի բան ենք անում, մի հատ նվեր ունենք ձեզ տալու, ցավը տանեմ։ Էն էլ կանենք, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Ամսի 7-ին ձերը տալիս ենք Ռոբերտ Քոչարյանին։ Կարող եմ։ Կարող եմ։ Ջան, ջան, ջան։ Լսում եմ տալի։ Որ բան է։